Այսօր էլ 300 000 ադրբեջանցու վերադարձի թեմա են բերել մեյդան եւ դա անում են լրտեսական տրամաբանության եւ լրտեսական նկատառումներով, որ թույլ չտան Հայաստանի ժողովուրդը խաղաղվի։ Եվ ես ձեզ ուղիղ ասում եմ, այդպիսի թեմա չկա եւ չի լինելու, եւ այդ թեման փակված է, բայց ես ուղիղ եմ ասում նաեւ, որ այդ թեման փակված է նաեւ 500 000 հայերի Ադրբեջան վերադառնալու թեմայի հետ, որովհետև սա շատ կարևոր է, ժողովուրդ ջան, մենք ի վերջո պետքա դուրս գանք այդ պանդխտության տրամաբանությունից, որովհետև մեզ անընդհատ ուզում են դնեն պանդուխտի, գաղթականի տրամաբանության մեջ, որ մենք մեր երկրում մեզ տնվոր զգանք, այն զգացողությամբ ապրենք, թե մենք տեղ չենք հասել, թե մենք հələ գնալու տեղ ունենք, թե մենք հələ գաղթելու տեղ ունենք։ Մենք ասում ենք ձեզ, որ ոչ, մենք պետքա դուրս գանք գաղթականի տրամաբանությունից, պանդուխտի տրամաբանությունից, հայրենիք փնտրողի տրամաբանությունից, որովհետև մենք գտել ենք մեր հայրենիքը եւ մեր երազանքների հայրենիքը Հայաստանի Հանրապետությունն է, Հայաստանի Հանրապետությունը։